Տես ես ինչ եմ մտածում։ Հիմա այս օրակարգը նախընտրական լրիվ աղավաղված է։ Սա մտածում են սկզբից առաջարկվելը Ծառուկյանը, թե չէ, հիմա մտածում են, եթե չի առաջարկվում, ապա ով է առաջարկվում, ուրիշ բաների մասին չեն խոսում։ Իսկ մեզ պետք է ինչ-որ կոնստրուկտիվ օրակարգ նախընտրական, դրա համար ինձ թվում է, որպես թեկնածու մարդկանց է պետք մտցնել, որոնք սկսեն թեմաներից խոսել, որոնք հավակնություններ չեն ունենա նախագահ դառնալու, բայց կստիպեն իրենց հակառակորդներին պայմանական ինչ-որ լուրջ հարցերից հարցերին պատասխանել և կարևորը, որ իրանք թեմա գցեն, որ մնացածը ստիպված լինեն այդ թեմաներին արձագանքելու։ Այդ խնդիրը այն է, որ բոլոր ուրիշ մարդիկ լուրջ գործերով են զբաղված, հա, չգիտեմ, ընտրությունների մոնիտորինգ են անում, ընտրությունների դիտորդություն են անում, ոնց համոզես, որ դուք հիմա այդ լուրջ գործերը թողեք, մտեք նախընտրական արշավի մեջ։ Քաղաքացական դաշտից դժվար կլինի, էլի։ Բայց հենց իրանք են, որ տիրապետում են խնդիրներին։ Կամ հիմա, որ այդքան խոսում են խորհրդարանական ընտրություններ մեծամասնականով, համամասնականով, արհեստական թեմա է, տենց թեմա չկա, գոյություն չունի, որտեվ ի՞նչ է տարբերությունը լինելու, եթե հիմա 41 մեծամասնական է, նշանակում է պայմանականորեն, 41 օլիգարխ է, որոնք տեղերում բոլոր հարցերը ընտրությունների հետ կապված լուծում են, եթե ձեռի հետ, համ մեծամասնականով են առաջադրվում ամեն կուսակցությունների, որոնց որ պետք է օգնում են։ Ցանկով հատվում։ Հա, իսկ եթե հիմա, եթե դարձնենք այսօրվա պայմաններում համամասնական, կլինեն 5-6 օլիգարխական կուսակցություններ, ուղղակի կլանները 41-ից կրճատվեն, կդառնան 5-6։ Ա եթե 95 թիվը լիներ, երբ որ կուսակցությունները իրական քաղաքական կառույցներ էին բոլոր իրաց թերություններով հանդերձ, բայց նրանք հենված չէին օլիգարխական փողերի վրա, դա լրիվ ուրիշ վիճակ էր։ Ուրեմն այսօր ինձ թվում է, եթե մենք խոսում ենք օրակարգ, պիտի ձևորենք ուրիշ ավելի լուրջ հարցեր քննարկենք, իսկ հետնածուները, եթե ուզում են, թող իրենց նախընտրական ծրագրերում նշեն, որ անցնելու են համամասնական համակարգին, բայց դա չպետք է թեմա լինի, թեմա պետք է լինի լուրջ հարցեր, միգրացիա, սոցիալական արդարությունը, կոռուպցիա, դեմոկրատիա, այսպես հարցեր մարդիկ առաջանում։ Իսկ միգուցե այդ շեղելու համար է ամեն ինչը, որ ուզում են շեղեն, ինչ որ տեղ դաշտի ուժերը տանին ուրիշ տեղ, ուրիշ խոսակցության մեջ ուրիշ դիսկուրս լսեին։ Իսկ ցույց ընդհանրապես չեն ուզում ոչ մի դիսկուրս լինի։ Ուզում են անվիճ հանգիստ գնա, առանց սուր թեմաների բարձրացման, ամեն ինչ կազմակերպվի, կդառնա ոնց որ սովորաբար։ Դիսկուրսի բացակայությունը մեծ խնդիր է պատճառում։ Այո, ես եթե դիսկուրսը բացում ես, նոր իրավիճակը, մարդիկ սկսում են մտածել, ընտրություն կատարել լուրջ, ում ընտրենք, ում չընտրենք, ով է պատրաստ հարցերի պատասխանները տալ, ուրիշ հիմնական տեխնատուներն են ցույց տան, որ իրենք ավելի են պատրաստ խնդիրներ լուծել, այն խնդիրները, որ կառաջադրվի այս արհեստական տեխնատուների միջոցով։ Իսկ մեդիան ինչ դեր կարող ունենա այս ամեն ինչում, կարող ենք այնպես անել, գոնե մեդիային ինչ որ ձևով։ Դե գիտես, մեդիայի հետ վիճակը շատ հետաքրքիր դարձավ այս վերջերս, մենք անթատ ասում ենք պատասխանատու մեդիա ստուգված փաստեր, միայն չստուգված ինֆորմացիա մարդկանց մի մատուցեք, բայց ստացվում է, եթե միայն ստուգված փաստերով ես այսօր խոսում հանրության հետ, լսարանի հետ, ստացվում, որ թեմա չկա, թեմա չկա, ոչ մի բան հայտնի չի, ամեն ինչը կուլիսների հետևում է, ու իրական լրագրողը ոչ մի բան չի կարող իմանա, և փաստորեն ստացվում է, որ այսօր իր սոցիալական դերը կատարում է միայն դեղի մամուլը, որը հենվում է բանվասանքների վրա, ասեկոսների վրա, գոնե ինչ-որ մարդկանց սնունդ այս նախընտրական վիճակում ինչ է կատարվում, տալիս է։ Եվ միշտ ասում ենք դեղինը վատ է, որակյալը լավ է, այսօր ստացվում, որ որակյալը գործ չունի անելու, մարդիկ դեղինին հետևում են, գոնե ինչ-որ բան իմանում են, ինչ-որ բան հասկանում են այս իրավիճակից։ Իսկ միգուցե նոր մեդիան, սոցիալական ցանցերին ավելի դանդ հավաստի են դառնում այսօր դեղին մեդիայի ձևով աշխատում։ Դե պես ֆեյքերին կարող է կարելի է ջոկել ինչ-որտեղ իրական տենքերից։ Իհարկե, ամեն դեպքում մարդիկ հո ապուշ չեն, իրենք նույնիսկ եթե բամբասանքները լսում, մեջներից կարողանում են հանել ինչ-որ իրականությանը քիչ թե շատ կարող է համապատասխանել, ինչը չէ։ Փաստորեն շատ հետաքրքիր վիճակ ստացվեց մեր զանգվածային լրատվամիջոցներում, երբ մենք ավելի ենք հույսը դնում սոցիալական ցանցերին, Facebook, Messenger,
տարբեր մասեկոսներին, բամբասանքներին չստուգված փաստերին, նրանք ավելի մեծ դեր են խաղում քաղաքական հասարակական, քան լուրջ մամուլը։ Իսկ լուրջ մամուլը կա՞ ընդհանրապես։ Դե կան հավակնություններ, ուղղակի հարցը նրանում է, իրենք ինչ կարող են այսօր անել։ Այ ես ու դու պատասխանատու լրագրողներ ենք։ Ուզում ենք հասկանալ, ով է առաջադրվելու հակից։ Ոնց եք իմանալ։ Մենք մեկը դերերը բացի բանասանքներից ուրիշ աղբյուր չունենք։ Իսկ մարդկանց դա հետաքրքրում է։ Դե միգուցե այդ անդրկուլիսյան բյուզանդական անտիկ շրջանի մեթոդներով այս քաղաքականության ժամանակը միգուցե անցել է։ Հա, եւ պետք է հենց այդ ձևերով, սոցիալական ցանցերով, թեկուզ չստուգված փաստերով իրենց ստիպեն բացվեն, ստիպված լինեն խոսել, հասկանան, որ նույնիսկ այն ինչ որ խոսվում է կուլիսների հետ, ուրեմն մեն միևնույն է հանրային նշանակության տեղեկություն, հանրային նշանակության փաստ դառնա։ Դե հուսանք մերից գաղտնի հանդիպումը ինչ որ ձևով դե մարդկանց հետ, խոսենք, ճիշտ ուղղություն տանք իրենց։ Լավ, պայմանավորվեցինք։